Այսինքն Աղավնոն հանձնել ենք Ադրբեջանին այս որոշումը տալու, որ ճանապարհ այստեղով սահմանի ուղեկիցը ճանապարհ այդտեղով պիտի անցնի այսօրվա Ադրբեջանի նշաստեղով։ Սա ինչպես է գործը կատարվել, ինչպես է որոշվել, ես չգիտեմ, ես այս մեղսակիցներ եմ տեսնում այս բաների մեջ, որ Ադրբեջանի հետ միասին այդպիսի որոշումներ են կայացրել։ Սա որոշում է, որի արդյունքով Սոսն ու Աղավնոն տրվում են Ադրբեջանին։ Արցախի իշխանությունները նույնիսկ այնքան իրենց որոշումը համհիմնական են համարում, որ ներկայացուցիչ է գալիս Աղավնոնը, սպառնում է, եթե դուք չգնաք այստեղից, ձեր ամեն ինչը ձեռքից կառնեք, հոսանքը անջատել են արդեն եւ այլն եւ այլն, իսկ տները եթե այրեք, արդեն ձեզ ուրիշ ոչինչ հատուցում չի տրվի։ Դա ի՞նչ անելու գործ է։ Մի երկրի ղեկավարություն, որ իր ժողովրդի համար է իբրև մտածում։ Ադրբեջանի նպատակը Աղավնոն չի իհարկե, ես կարծում եմ, նրա նպատակը այն է, որ Լաչինը վերձորը ունենա իր ձեռքի տակ, քանի որ Բարսունքի վրա է, հսկում է տարածաշրջանին եւ այլն, եւ կողքի Բարսունքներն էլ ունենա։ Միայն Մոսկվան ունի, ճիշտ է ասում, միայն Մոսկվան ունի, Հայաստանին, Ադրբեջանին նույնիսկ ցույց չեն տվել այդ ինչ է, որտեղ է գծված այդ սահմանը։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի քարտեզագետ Ռուբեն Գալչյանին։ Բարև ձեզ, պարոն Գալչյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Գալչյան, խոսենք նախ ամենաակտուալ հարցերից մեկին։ Կառավարության վերջին նիստի ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ պետք է 3 անցակետեր ստեղծվեն հայ-ադրբեջանական սահմանին, հետևյալ կերպ՝ Երաս, Քարահունձ, Սոտ հատվածներում։ Ինչ անցակետերի մասին է խոսքը եւ այդ անցակետերի ստեղծումից հետո ինչ աշխարհագրական փոփոխություններ կարող ենք ակնկալել։ Առաջինը խոսենք այս Քարահունջի մոտ գտնվող այդ անցակետերի մասին, որը Գորիսից դեպի Կապան տանող ճանապարհի վրա է, սկիզբն է Գորիսի մոտերը, Քարահունջի մոտերը։ Այդտեղ այն շրջանն է, որ մեկ ու կես տարի առաջ ադրբեջանցիները կանգնացնում էին պարսիկ մեքենավարներին, բեռնատարներին և նրանցից հարկ պահանջում, քանի որ իրենք մտերը Ադրբեջանի տարածքով են անցնում։ Ըստ խորհրդային զինվորական քարտեզների, երբ որ Կապանից Քարահունջից անցնում ես Գորիսի գալով, այնտեղից շուրջ 20 կիլոմետր մտնում ես ադրբեջանական տարածք, Էյվազլու գյուղի մոտով անցնում, նորից վերադառնում Հայաստան, հետո հարավում դեպի Շուռնուխ գնալուց անգամներ մտնում Հայաստան դուրս են գալիս շատ կարճ տարածքներ, մի քանի 100 մետր, 1 կիլոմետր եւ այլն։ Ադրբեջանցիները այդ մասին, որ Էյվազլուի մոտ 20 կիլոմետրներ, այնտեղում արդեն 1 տարի է, որ անցակետ են դրել։ Այսինքն հսկում են, ով է մտնում իրենց երկիրը, ով է մենք մյուս կողմից դուրս գալի։ Հայաստանը Հայաստանին տեղեկացնելու։ Չէ, հայտարարեցին, դրեցին, քանի որ իրենց սահմանը ըստ քարսովետական քարտեզի իրենցն է։ Հա, նկատի։ Եվ մեր ճանապարհը մտնում Ադրբեջանի տարածք 20 կիլոմետրներ քշելով, հետո գալի Հայաստան։ Այդտեղ արդեն դրել էին եւ հիմա դրա համար է, որ մենք մյուս ճանապարհն ունենք դեպի Տաթևով, դեպի գնացողը, դեպի Կապան գնացողը, որ այդ խնդրը չունենա, այդ խնդիրը չունենա։ Հիմա զուգահեռ մենք էլ ենք։ Հիմա այնտեղ, որ Ադրբեջանն է անցակետ դրել, այնտեղ Ադրբեջանի զինվորը գյուղացին, քաղաքացին կարող է Հայաստանի տարածք մտնել, կայլել, մտնել Հայաստան, եթե մենք հսկողություն չունենք։ Այն օրը, որ Ադրբեջանը անցակետ դրեց, մենք էլ պիտի գծի ես մեկ կողմ անցակետ դնեինք։ Նեն որ ուշացած է արդեն։ Արդեն ուշացել ենք, 1 տարի ուշացել ենք, ինչպես ամեն ինչի մեջ։ Միշտ ուշացած ենք քայլերում, այս մեկը ուշացած է։ Մյուս երկուսը վեր խոսվում է, մենք կսոցքն է, մյուսը այդ Երասխի մոտերը։ Դա եղած ճանապարհներ են երկուսն էլ։ Կան ճանապարհները Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանին միացնող, բայց փակ են։ Երկուսն էլ փակ են։ Սոցկը նոր ճանապարհն է, որ մենք կառուցեցինք եւ հանձնեցինք Ադրբեջանին։ Այդ ճանապարհի սկիզբն է, իսկ մյուսը Երասխից դեպի Ադրբեջան մտնող ճանապարհն է։ Այդ ճանապարհն է նույնպես գոյություն ունի, Նախիջևան է մտնում, նույն գոյություն ուներ, բայց փակ է, մեր խնդիրներ ունենալուց հետո փակվել է։ Անդեղ պետք է անցակետ ունենանք, որ եթե օրերից մեր ճանապարհը բացվեց, Հայաստանը իրավունք ունեցավ
Նախիջևանի մեջով գնել, հասնել նոր Ջուլֆա եւ ընդեից Պարսկաստան եւ Ադրբեջանը այն ժամանակ Ադրբեջանը իրավունք ունեցավ Հայաստանի տարածքում անցնի, մտնի Նախիջևան, այն ժամանակ անցակետներ ունենանք մեր այդ կետերում։ Այսինքն նախապատրաստվում ենք։ Նա այդ երկուսը նախապատրաստական են, առաջինը ուշացած է։ Պարոն Գալչյան, հետաքրքիր է նաև ձեր դիտարկումը այլընտրանքային ճանապարհի վերաբերյալ, որը որ պետք է շրջանցի Բերձորը եւ Աղավնոր։ Ինչ ճանապարհի մասին է խոսքը, որ հատվածներով է գնալու եւ ինչ վտանգներով է հղի այդ ճանապարհահատվածը, հաշվի առնելով, որ այս իրավիճակում թեև ցանկացած ճանապարհ արդեն իսկ թշնամու նշանառության տակ է, բայց կխնդրեի մի փոքր մանրամասն այդ հատվածի մասին խոսել։ Տեսեք, այդ ճանապարհը, որ որոշվեց նոյեմբեր 9-ի 10-ին 2 տարի առաջ, որ այդ ճանապարհը պետք է պլանավորվի եւ կառուցվի, նշվում է, որ պետք է պլանավորել 3 տարվա ընթացքում, եթե եւ կառուցել։ Հիմա Ադրբեջանը առաջ է ընկել 1 տարի, 1 տարվա մեջ թե պլանավորել է, թե կառուցել է ճանապարհի մեկ մասը, եւ հիմա ասում է՝ «Դուք էլ մյուս մասը պիտի ունենաք, պիտի հանձնեք մեկ միած շրջանները»։ Այդ իրենց գծած պատրաստած ճանապարհը, այն ճանապարհն է, որ Բերձորից մի 10 կիլոմետր դեպի հյուսիս արևելք, այնտեղ հին ճանապարհից դուրս է գալի, մտնում երկու հայկական գյուղերը, Մեծախ եւ Հնացախ գյուղերը, այդ գյուղերի մոտերով եղած գյուղական ճանապարհ կար, այդ ճանապարհը Ադրբեջանը վերցրել է, լայնացրել է եւ շարունակել հասնել մինչեւ Հայաստանի սահման։ Բայց սահմանը հասնելը, այդ կետը, որ սահմանը նշված է, ըստ իմ իմացած տեղեկությունների համաձայնված է եղել Արցախի եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ որտեղ սահատել սահմանը։ Այդ ճանապարհը ըստ համաձայնության 2.5 կիլոմետր ամեն երկու կողմից Հայաստանի տարածք է կոչվելու ապահովության համար։ Ուրեմն, եթե այդ ճանապարհը Աղավնոից 2.5 կիլոմետր հեռավորության լիներ, Աղավնոն կմնար Հայաստանի։ Ճանապարհը նշվառնաշանակվել է, որոշվել է շուրջ 4 կիլոմետր, 3.5-4 կիլոմետր Աղավնոից հեռու։ Այսինքն Աղավնոն հանձնել ենք Ադրբեջանին այս որոշումը տալու, որ ճանապարհը ըստեղով սահմանի ուղեգիծը ճանապարհ այդտեղով պիտի անցնի այսօրվա Ադրբեջանի նշած տեղով։ Սա ինչպես է գործը կատարվել, ինչպես է որոշվել, ես չգիտեմ, ես ես մեղսակիցներ եմ տեսնում այս բաների մեջ, որ Ադրբեջանի հետ միասին այդպիսի որոշումներ են կայացրել, լինի դա ռուսը, լինի չգիտեմ ով, որ իբր թե Հայաստանի շահերն է պաշտպանում, բայց չի պաշտպանում Արցախի եւ Ադրբեջանի Հայաստանը։ Այսինքն հնարավոր է փրկել գոնե Աղավնոն, որպեսզի չհանձնի։ Հնարավոր է, մինչեւ որ ճանապարհի տեղը որոշվեց Արցախի եւ Ադրբեջանի հետ միասնավոր։ Այսինքն նոյեմբերի 9-ի փաստաթղթով չկար Աղավնոն։ Չկար, ոչ։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ասում էր 3 տարվա ընթացքում պետք է պլանավորել եւ հետո կառուցել։ Պլանավորելը ովքեր, ես չեմ կարծում Հայաստանի իշխանությունները ձեռք ունեցած մասնակցած լինեն այդ պլանավորելուն, որտեղից պիտի անցնի այդ հանցագետը, ճանապարհը Հայաստանից դեպի Ադրբեջան։ Ամեն դեպքում դա որոշում է, որի արդյունքով Սոսն ու Աղավնոն տրվում են Ադրբեջանին։ Լաչինը տրվելու էր, գիտեինք, որ Լաչինից հեռու է լինելու այդ ճանապարհը, բայց այսօր դրանում դա Ադրբեջանը նաև տիրացավ Աղավնո։ Ես մի խնդիր եմ ստեղ եմ արձարծել, որ Աղավնոն կառուցվել է Բեյրութի հայ համանքի մեջ հավաքած դրամներով մեծ մասը, իհարկե Արցախի ղեկավարությունը, կառավարությունն էլ մաս է ունեցել, բայց հիմնականում դաշնակցությունը այնտեղ դրամ է հավաքել, իրաց միջոցները ուղարկել են այստեղ, նույնիսկ այն անձը, որ այդ գործն արել, ես գիտեմ ով էր, իմ ծանոթներից է, եւ այսօր դաշնակցությունը եւ այն կազմակերպությունները, որ կառուցել են ճանապարհ իրենց դրամով, ոչ մի խոսք չեն խոսում մեր բարեկամ ռուսի համար, ասելով՝ իբր ինչու է ճարաբարը դերը, այնպես որոշեցիք, որ Աղավնոն մնա ուրիշի։ Մենք Հայաստանի համար, հայերի համար ենք կառուցել այդ։ Ոչ մի բավական խոսք, ոչ մի ակնարկ ունի չեմ լսել դրա մասին։ Այսինքն լուր համաձայնության բոլոր կողմերի դրվեց։ Դրվել է Ադրբեջանի շրջանը։ Իսկ Ադրբեջանի իշխանությունները նույնիսկ համարձակ բան, Արցախի իշխանությունները նույնիսկ այնքան
հազահան իրենց որոշումը համ հիմնական են համարում, որ ներկայացուցիչ է գալիս աղավնիները, սպառնում է, եթե դուք չգնաք այստեղից, ձեր ամեն ինչը ձեռքից կառնեք, հոսանք անջատել են արդեն եւ այլն եւ այլն, իսկ տները եթե այրեք, արդեն ձեզ ուրիշ ոչինչ հատուցում չի տրվի։ Դա ի՞նչ անելու գործ է։ Մի երկրի ղեկավարություն, որ իր ժողովրդի համար է իբրև մտածում։ Դե իրենք ասում են, որ եթե չանենք, ապա Ադրբեջանը ժամկետից շուտ կմտնի ահավնոյի եւ ճանապարհը, թե միջազգային դատահանրության իր մեծ հանրության համաձայնագիր կա, ինչ իրավունքով Ադրբեջանը այսօր մտնում։ Պիտի 1 տարի հետո նոյեմբեր 2003 թվականին մտներ ճանապարհը վերցներ։ Ինչու ենք մենք այդքան անկարող, որ չենք կարողանում մեր ստորագրած, նրանց ստորագրած պայմանագիրն ասելածը ասել, պետք է սրանց չարժվենք։ Այս նոր այլ ընտրանքային ճանապարհը, պարոն Գալչյան, ինչքան է երկարուն դեպի Հայաստան, մայր Հայաստանից դեպի Արցախ ճանապարհը։ Շատ մեծ տարբերություն չի անում, երևի մի քանի 5-10 կիլոմետր տարբերություն կանի ընդհանուրը, բայց խնդիրն է, որ դա դեռ ամբողջովին հայտնի չի այդ ճանապարհը։ Ճանապարհը ինքպես ասացի, այդ հայկական գյուղերի մեջով նածախ եւ այլն գալիս է, միանում է հին ճանապարհին, շարունակում է մինչև Շուշիի մոտերը, այստեղ Շուշին փոխի դեպի ուրիշ ճանապարհ պետք է կառուցվի, ուղղակի գնա Ստեփանակերտ։ Դա Ստեփանակերտ կմտնի Շուշիի քաղաքի հարավ արևմտյան շրջանից, ոչ թե հարավից, որ այսօր է մտնում։ Այդ ճանապարհը դեռևս չի կառուցվել, իսկի ծրագիրն էլ չկա հավանաբար դրա համար։ Ոչ Ադրբեջանն է խոսում, ոչ Հայաստանն է խոսում այդ արդիվ։ Եթե ինչպես ենք շրջանցելու Շուշին, եթե ճանապարհի մասին ոչինչ չենք անում, ուրեմն այսօր նորից պիտի Շուշիի կողքով անցնիան բոլոր մեր մեքենաները, ավտոմեր, բեռնատարները, մինչդեռ մյուս ճանապարհը արդեն Լաչինը հանձնել ենք։ Ադրբեջանի նպատակը աղավնուն չի իհարկե, ես կարծում եմ, նրա նպատակը այն է, որ Լաչինը վերձորը ունենա իր ձեռքի տակ, քանի որ Բարսունքի վրա է հսկում է տարածաշրջանին եւ այլն, եւ կողքի բարձունքներն էլ ունեն։ Պարոն Գալչյան, իսկ սա անդրադառնանք նաև հայ-ադրբեջանական սահմանազատման աշխատանքներին, մենք տեսնում ենք, որ թշնամական երկրից պահանջում են, որ օր առաջ պետք է սահմանազատում սահմանագծում իրականացվի, սակայն մեր նախորդ զրույցներում դուք նշել էիք, որ սահմանազատում սահմանագծումը դա երկար տարիների խնդիր է, բայց հնարավոր է, որ ստեղծված իրավիճակում, ինչպես որ օրինակ Աղավնոյի ու Բերձորի դեպքում, մի օր էլ արտանանք, որ տեսնենք, որ արդեն սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները իրականացվել են, եւ ի վերջո դուք տեղյակ եք փաստորեն ստացվելու 1920 թվականի քարտեզներով են իրականացվելու այդ աշխատանքները, թե եթե 1920-ական թվականների նախնական 20-ից 26 թվականների քարտեզով իրականացնեն, շատ բարենպաստ կլինի Հայաստանի համար դա։ Բայց եկեք տեսեք, որ այսօր խորհրդային միությունը, զինվորական շտաբը պատրաստել է քարտեզներ 1928-ից մինչև 70 թվականները, մանրակրկիտ քարտեզները պատրաստել սահմանի, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի։ Այդ սահմանը, այդ քարտեզների մեջ Էյվազնու գյուղը, որ ասում ենք, այդ Ղարահունջի մոտը, Ադրբեջանի տարածքում է նշված, ճիշտ են ասում, Ադրբեջանինն է։ Իսկ այդ քարտեզներում Սև լիճը միայն մի փոքր շերտ է Ադրբեջանին, մնացորդը Հայաստանինն է։ Իսկ Ադրբեջան այդ նույն քարտեզը, որ իրենք 1969 թվին ստորագրել վավերացրել են, Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները վավերացրել են, այդ նույն սահմանի հիմա քարտեզ իրենց հատուկ քարտեզ են գծել իրենց ուզած ձևով, որ շուրջ մի 40-50 քառակուսի կիլոմետր տալիս են Ադրբեջանին եւ ասում են՝ սա է սահմանը։ Այդ քարտեզը ամենայն, այսպես ասած, երեսով ներկայացնում է մեր սահմանապահներին, ասելով՝ սա է քարտեզը։ Իսկ մեր սահմանապահները, չգիտեմ, արդյոք չունեն խորհրդանիության օրերին 70 թվի Ադրբեջանի ստորագրած քարտեզը, որը ես տեսել եմ Պաշտպանության նախարարությունում։ Որսի եղբայր, սա է քարտեզը, սահմանը, դա չի։ Իսկ ինչպես կարելի է սահմանագծում սկսել, երբ որ դիմացին է եկել արդեն մտերը քո տարածքը եւ ասում է՝ դա իմն է։ Դու պետք է հետ գնաս այն թղթի վրա գծված քարտեզի սահմանին, հետո նոր սկսենք խոսել այդ արդյունքը։ Այսօր խոսում ենք սահմանագծման, սահմանազատման հանձնախումբի մասին,
Ղեկավարող հանձնախումբը ստեղծվել է երկու ամիս առաջ, երեք ամիս առաջ էր, որոնք կազմված են տարբեր փոխնախարարներից, տարբեր նախարարությունների ներկայացուցիչներից եւ այլն։ Դրանք գործը անողը չեն, նրանք գործի արդյունքը վերահսկողն են։ Իսկ գործը անողները, որ պետք է քան տարիներ, տասնյակ տարիներ աշխատեն այդ ճանապարհի վրա, նախ թղթի վրա որոշեն, որը բանակցեն, որոշեն գիծը որտեղ պետք է լինի, հետո գնան քայլեն ճանապարհը, տեղ-տեղ կետ-կետ որոշեն որտեղ է սահմանը, դրա մասին ես չգիտեմ, հանձնախումբ դեռ չկա։ Այդ հանձնախումբը ինքը որոշել է, ընտրել է, նշանակել է 6 ամիս մեկ տարվա գործ է, որտեղ Հայաստանը պետք է մի հանձնախումբի անդամներ ընտրի իր տարբեր կադաստրից ու չգիտեմ, պաշտպանության նախարարությունից, տարածքային նախարարություններից եւ այլն, հետո դրանք ներկայացնի Ադրբեջանին, Ադրբեջանը դրանք ընդունի, որ սրանք լինեն, հետո Ադրբեջանը իր պետք է ներկայացնի Հայաստանին, Հայաստանը ընդունի։ Ասեք, այդ բյուրոկրատիկ աշխատանքը նման մի աշխատանք ինչքան կտևի, դուք ասեք։ 6 ամսից 1 տարի երևի։ Այդ բանը, հետո նոր պիտի սկսեն աշխատանքը, որ դարիների խնդիր է դա։ Ինչպես կարող ենք ժամանակացում սկսել, երբ որ Ադրբեջանը արդեն ներս է մտել ժամանակին իր վավերացրած իր ստորագրած սահմաններից։ Մեր սկզբնակետը լինելու է խորհրդային շտաբի 70-ից 90-80 թվականները հրատարակված եւ տպված քարտեզները, բայց մեր նպատակը պիտի լինի գնալ 1920 թվականի այն քարտեզներին, որ պարոն Պուտինը, նախագահ Պուտինը ասում էր, այդ քարտեզները, որ խնդրու առարկա պիտի լինեն համբավեն, միայն մենք ունենք, միայն Մոսկվան ունի, ճիշտ է ասում, միայն Մոսկվան ունի, Հայաստանին, Ադրբեջանին նույնիսկ ցույց չեն տվել այդ ինչ է, որտեղ է գծված այդ սահմանը, միայն մենք մի ուրիշ ճանապարով գիտենք, որ դա մոտավորապես ինչ է, քանի որ խորհրդային միությունը քարտեզները պատրաստվել են 21-ից 23 թվականը, Խորհրդային Միությունը 1926-ին հրատարակեց առաջին մեծ խորհրդային հանրագիտարանը։ Այդ քարտեզների հանրագիտարանի երրորդ հատում կա Հայաստանի Հանրապետության քարտեզ, որը նշված է ՆԿՎԴ-ն է վավերացրել, որը նշված է, որ ըստ Հայաստանի սահմաններ, ըստ ապրիլ 1, 1926-ի։ Այդ քարտեզի մեջ առաջին հերթին ոչ մի անկլավ գոյություն չունի։ Այդ քարտեզի մեջ ալ լճերը, Տավուշի հետ սեպաձև տարածքները, որ Ադրբեջանին տրվեցին, Շուռնուխուն մոտ եղած տարածքներից բավական շատ տարածք, բոլորը Հայաստանի տարածքում են նշված։ Իսկ Արձվաշենը ընդհանրապես Հայաստանի մեջ է, որը հետո Ադրբեջանը վերցրեց, բռնագրավեց ու հետո դարձրեց անկլավ։ Իսկ անկլավների խնդիրը մի ուրիշ խնդիր է։ Դա այդ քարտեզին մենք պիտի հասնենք, աշուն նպատակ ունենանք հասնելու 1920 թվականի խորհրդային քարտեզին, որը իրավունք է տալիս մեզ այդ դրանք ունենալ։ Իսկ Ադրբեջանը կարող ասել մեր սահմանադրության մեջ, մենք որոշել ենք, մենք նշել ենք, որ մենք ժառանգն ենք 1918-ից 20 թվականի Ադրբեջանի Հանրապետության, ոչ թե խորհրդային Ադրբեջան։ Շատ լավ, եթե ժառանգն եք, ապա այդ քարտեզների մեջ անկլավ գոյություն չունի, ինչու՞ եք անկլավների մասին նույնիսկ խոսում։ Հակասահմանադրական է ձեր արածը։ Այդ քարտեզների մեջ Նախիջևանը հիմնականում Հայաստանի տարածքում էր գտնվում, իսկ Արցախը վիճող առարկա խնդիր էր, հետո Ադրբեջանը համաձայնեց տալ Հայաստանին, հետո Ստալինը որոշեց, չէ, հետ տալ Ադրբեջանին։ Որ քարտեզներ, բերեք տեսնենք, որ կա։ Դուք փաստ ունեք, որ դրանք ձերն են եղել, բերեք փաստ ցույց տվեք մեզ։ Ալիևի օկնականներից մեկն էր, չգիտեմ, իրենց արտաքին գործերի նախարարը ասել, որ Հայաստանը, եթե ասում է անկլավները իրենն են, թող փաստ ներկայացնի, որ իրենն են։ Այդ տարածքները մեր երկրի մեջ են։ Եթե դու տեր ես կանգնում դրան, տեր ես ուզում, դու փաստաթուղթ բեր ներկայացրու քոնն են։ Ըստ ի՞նչ փաստաթուղթ է քոնը։ Նրանք հակառակն են անում։ Իսկ մեր բանակցողները, չգիտեմ, արդյոք համարձակություն ունեցել են, որ ընդի առերս լսեն, ասեն, որ դուք ձեր սահմանադրություն չի ընդունում այս բաները, սովետական սահմանները։ Սովետական ժամանակ էր, որ Նախիջևանն էլ Ղարաբաղն էլ տրվեցին ձեզ, ուրեմն չեք ընդունում դրանք։ Իսկ ինչու է կսուր տեր կանգնում։ Մյուս կողմից, երբ որ ձեռն ընդու է իրանց խորհրդային սահմանը, իրենք ասում են, սա է սահմանը, սա մեր երմերն է, իսկ եթե ձեռն ընդու չի, ասում են, չէ, մենք հետ ենք գնում դեպ 20 թվականներ, 18-20 թվականները, ու այն ժամ մեզ ավելի ձեռն ընդու դա։
Դա իրավաբանական խնդիրներ են, որ պետք է իրավաբանները նստեն հետազոտեն եւ այլն, հենց ինքը այդ հետազոտությունը տարիների խնդիր կարող է լինել։ Այսինքն պարոն Գալչյան, այն քարտեզը, որի մասին խոսում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, դուք վստահ եք, որ չունի նաեւ Ադրբեջանը։ Չունի նաեւ Ադրբեջանը։ Միայն Վրաստանում Թիֆլիզում կա, որ նրանք էլ մեզ չեն տալիս այդ օրինակը։ Քանի որ Անդրկովկասյան Դաշնության կենտրոնն էր Թիֆլիզի ղեկավարման կենտրոնը, լսել եմ, որ Թիֆլիզներ ունի, բայց մեզ էլ նրանք էլ մեզ չեն տալիս։ Այսինքն, եթե այդ քարտեզով, որի մասին խոսում էր Վլադիմիր Պուտինը, այդ քարտեզով ըստ էության Նախիջևանի մեծ մասը կրկին վերադարձվում է Հայաստան։ Այո, հետո անկլավներն այլ գոյություն չունեն, նրանց հողատարածները, որ հետո Ադրբեջանին տրվեցին Կարմիր Քրդստանի պատրվակով, ալ լճեր եւ այլն, նրանք էլ Հայաստանի տարածքում են ամբողջովին այդ քարտեզի մեջ։ Եթե շտաբը այդ քարտեզները չվեցնի, վերափոխի, նոր վերափոխած են, օրինակ ասնի մեզ, բնագիր 20 թվականին, 23 թվականին, դրանք բոլորը Հայաստանի տարածքում պիտի լինեն, քանի որ իրենց պատրաստած փոքրադիր քարտեզը հանրագիտարանի մեջ վավերացված է իրենց ապահովության խորհրդի կողմից, այսինքն իրականությունը հետ է այդ ժամանակ։ ՆԿՎԴ-ն է վավերացրել այդ քարտեզը։ Այսինքն փոփոխելու նրանք ստեղծել են։ Այդ փոփոխելու հնարավոր չունեն, այդ հնարավորություն չի, քանի որ իրանք են հրատարակել 26-ին։ Եվ աշխարհի տարբեր երկրներում հին, առաջին մեծ խորհրդային մեծ հանրագիտարանի կազմում կա։ Ստեղ մեր գրադարաններում կան այդ գրքերը, այդ քարտեզները։ Իսկ պաշտպանության նախարարությունում դուք ինչ քարտեզ եք տեսել, պարոն։ Պաշտպանության նախարարությունը ունի սովետական գեներալ շտաբի քարտեզները, որոնք մարակրկիտ քարտեզներ են, որոնք վերաբերում են խորհրդային օրերին, մինչև 980 թիվը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները։ Այս քարտեզները ես օրենքով իրավունք չունեի տեսնելու, քանի որ սրանք գաղտնի հույժ գաղտնի քարտեզներ են, բայց հանցյան անգամ կարծեմ ասացի, բայց ինչ որ մեկը դրանք գցել է ինտերնետի մեջ։ Եվ ես ինտերնետից այդ քարտեզները վերցրել եմ, նայել եմ եւ տեսել եմ քարտեզի սահմանները, որը որտեղից է անցնում։ Այսինքն պարոն Գալչյան, եթե խելացի, այսինքն մասնագետներով համալրեն այդ հանձնախումբը, մենք կարող ենք անգամ շահեկան վիճակով դուրս գալ այդ համանացակությանը։ Այո, մենք եթե ճիշտ մանավցողներ ունենանք, մենք կարող ենք շահեկան դուրս գանք վերադառնալով Ադրբեջանի իր սահմանադրության։ Ըստ իր սահմանադրության արևոր Ադրբեջան իրավունք ունի անկլավ պահանջելու։ Պարոն Գալչյան, ես տեսնում եմ, որ դուք ձեզ հետ նաև քարտեզներ եք վերել, այդ քարտեզներն են։ Ես քարտեզը այդ հետ ճանապարհների մասին էր, դե Լաչինի ճանապարհը, որ դեպի փոխվելու է, նորն է կառուցվելու, այլ ընտրանքային ճանապարհներ, այն որ իրենք արդեն կառուցել են, այնն է, որ այս կապույտ գծով նշված է այս քարտեզի վրա, իսկ նարնջագույն գծով եղած հին ճանապարհն է։ Դերին ճանապարհը վերին կա, դերին ճանապարհը, որ Շուշիի մոտ է, դերևս ոչ խոսվում է, ոչ ծրագրված է, ինչպես պիտի լինի, քանի որ լեռնային ճանապարհներով է, լեռների ու անտառների միջով անցնելու ուր ճանապարհ գոյություն չունի, իսկ մի ուր գոյություն ուներ այս բաց կապույտով։ Պարոն Գալչյան, իսկ Հայաստանում վերջին անգամ քարտեզագրում երբ է եղել եւ քարտեզագրում միշտ բարվել է, կադաստրել քարտեզներ տպել է վերջին անգամ 2015 թվականին, բայց մանրակրտից զինվորական աստուծի քարտեզագրում ես չեմ կարծում, որ կատարված լինի։ Հետո մեկ ուրիշ խնդիր էլ կար Հայաստանում, եթե քարտեզագրությունն անում էին, քարտեզները պատրաստում էին, մինչև ընդհուպ մինչև 2015 թվականի քարտեզի մեջ ցույց է տալիս քարտեզը, որ Կապանից, որ Գորիս գնացող ճանապարհը ամբողջովին Հայաստանի տարածքով է, մեջով է անցնում։ Միշտեր նույն ժամանակ զինվորական քարտեզ ուրիշ բան է ցույց տալիս, որ 20 կիլոմետր մտնում ենք Հայաստանը, Ադրբեջան դուրս են գալի, հետո քանի տեղ էլ նորից անցնում են Գորիս նկարում։ Իսկ Հայաստանի հանրության համար եւ խորհրդային միության հանրության համար տպագրված քարտեզները սխալ ինֆորմացիա են տալի, այսինքն միտումնավոր ժողովրդին խաբում են, որ ճանապարհ ապահով է մեր երկրի մեջով է անցնում, որը տեսանք, որ այդպես չի։ Պարոն Գալչյան, ինչ ունեք թեմայի վերաբերյալ ավելացնելու եւ որպես մասնագետ ձեր խորհուրդը այդ հանձնախմբի անդամներին, որպիսի իրապես դուրս գան գոնե այս իրավիճակում, գոնե շահեկան դիրքերով, դիրքերից հանձնախմբ։ Ես առաջինը պետք է ասեմ, որ սահմանագծումը եւ այն, եւ սահմանազատումը
շտապելու բան չի, պիտի աստիճանաբար մի դանդաղորեն առաջ գնալ, առաջին երկտիպտի համարձակություն ունեցել իրականությունը, ինչպես ու Ադրբեջանին ասել, դուք ձեր սահմանադրությունը ինչ ասում, սահմանադրությունից դուրս ինչ եք կարողանել, չեք կարողանել, օրենքով չեն կարողանել։ Հետո պիտի իրենց վերադառնալ իրենց ճանապարհներին, իրենց արազներին, դուք կարմիր Քրդստան եք ստեղծելու Հայաստանի և Ադրբեջանի միջև, եթե կարմիր Քրդստանի պատերվակով 1000 քառակուսի կիլոմետրից ավել հայկական արոտավայրեր ու դաշտեր վերցրեցիք կարմիր Քրդստանի համար։ 2032 թվականին կարմիր Քրդստանը չեղարկվեց, ընդհանրապես չստեղծվեց։ Իսկ մեզնից վերստած տարածքները, որ մերն էին, ինչու հետ չեք ծվել։ Դա կատարաբանական չի, բայց սա այս բաները պիտի իրավաբանները քննարկեն, պիտի փաստաթղթերը հանեն, իրավաբանական միջոցներով պիտի միջազգային դատարան եթել դուրս գա, եթե կարիք կա։ Այդ համարձակությունը պիտի ունենանք և դրան պետք է հատկացնենք այդ ծախսերը հոգալու համար, չասենք, որով այստեղ բուջե չունենք, այս գործը կիսատ անենք և այլն։ Սա հիմնական բան խնդիր է մեր գոյությունը պահպանելու։ Պարոն Գալչյան, իսկ Աղաբնոյի դեպքում, եթե արդեն հանձնվի, որովհետև արդեն օրերս պետք է հանձնվի, ամենայն դեպս ըստ որոշման, մենք հետագայում դա վիճարկելու հնարավորությունս ձեզ կարող ենք ունենալ և… Հետագայում կարող ենք վիճարկելու հնարավորություն ենք, եթե զինվորական տեսակետից, ռազմական տեսակետից ուժն ունենանք։ Միշտ այդպես է, ուժեղի տեղում մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Ուրեմն մենք առաջին հերթին պետք է… Չգիտեմ ինչ է կատարվում բանակի համար, չեմ կարող ասել ինչ զարգացում է ապրում բանակը, բայց մենք պետք է ունենանք ուժեղ բանակ, զարգացած արդիական բանակ, որ կարողանա դիմակայել Ադրբեջանին, քանի որ հայտնի է Ադրբեջանը, եթե Թուրքիայի և մեր դաշնակիցի օժանդակությունը չլինեին այս պարագայում, Ադրբեջան չէր կարող հաղթել այդ 44-օրյա պատերազմում։ Պարոն Գալչյան, և ամփոփելով մեր զրույցը որպես արդեն ոչ միայն մասնագետ, այլ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպիսի Հայաստանի մասին եք երազում։ Ինչպիսի։ Այո։ Ինչպիսի, ինչ է սպասում մեզ։ Ինչպիսի Հայաստանի մասին եք երազում։ Ինչպիսի Հայաստանի, Հայաստանի մասին եմ մտածում, որ եթե այդ խոստումները, որ տրվում են, կատարվեն, Հայաստանը լինի ժողովրդավարական, ինչպես երկիր, ինչպես որ բոլորը պետք է լինեն։ Բայց մենք ավելի առաջի հերթին սրա համար հասնելու համար պիտի լեզու գտնենք մեր հարևանների հետ, թե Թուրքիայի հետ, թե Ադրբեջանի հետ։ Մենք չենք կարող օտարից ուրիշ երրորդ անձի միջոցով խոսել, քանի որ երբ որ պատգամը երրորդ անձի միջոցով է փոխանցվում, նա այնտեղ հասնում է խեղաթյուրված ըստ կրողի, կրող հանձնող, այդ պատգամը հանձնող իր ձևով է հանձնում, հենդեղից հետ բերողն էլ վերածնել իր ձևով է մեզ տալիս։ Մենք ուղղակի պիտի նստենք խոսենք, եթե երկու հարևան բնակարանների մեջ խնդիր է առաջանում, առաջի հերթին պետք է իր հետ դուրս ծեցել խոսել եղբայր, այդպես ինչ ենք անում, ոչ թե խռովել ասել վերևի հարկի հարևանը կա, տեսնի ինչ ենք արել։ Մենք իրավունք չունենք ուրիշի միջոցով բանակցելու Ռուսիա, Ռուսաստանի և Ադրբեջանի հետ, մենք պետք է կարողանանք մենք ինքներս բանակցել և իրականությունը ինչքան որ կարող ենք ներկայացնել այդ ձևով, որ է գոյություն ունի։ Շնորհակալ եմ պարոն Գալչյան հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, հուսով եմ, որ իսկապես ձեր խորհուրդներին ականջալուր կլինեն պատկան մարմինները և մենք կունենանք այն Հայաստանը, որի մասին երազում ենք բոլորս։ Բոլորս ենք երազում ներառյալ իշխանությունները, ներառյալ բոլորը, բացի որոշ ընդդիմադիրներ իհարկե, բայց դա խնդիր չի, ես հուսով եմ, ես վստահ եմ, որ կունենանք, երբ չգիտեմ, բայց կունենանք։